Այս բնակարանը արժի 275 հազար դոլար, բայց միայն 75 հազար դոլարը արժի վճարել այս տեսարանը ունենալու համար։ Դավթաշենում ենք կամրջի հարևանությամբ լավագույն նորակառույցներից մեկում ու եկեք գնանք նայենք ներսը։ Ինչպես տեսնում եք, պատշգամբը անկյունային է, այս հատվածում կան պանորամային ապակիներ, որտեղից նույն տեսարանն է։ Գույք տեխնիկա ունի շատ բարձրորակ Bosch-ա, բնական քարով, սեղանն էլ է բնական քար եւ շատ հետաքրքիր ձևով առանձնացված է խոհանոցի հյուրասենյակից։ Միանգամից մտնում ենք հյուրասենյակ ֆրանսիական պատշգամբով, ոնց տեսնում եք բնակարանը, այդպես վաճառվելու է, կա օդորակիչ հյուրասենյակում, տան ամբողջ հատակը տաքացվող է, իսկ պատերը ջերմամեկուսացված, սա լոգասենյակն է սանհանգույցով։ Առաջին ննջասենյակը, իմիջիայլոց ավելացնեմ, որ բնակարանն ունի եռակողմ դիրք, ֆրանսիական պատշգամբ, ինչպես տեսնում եք, ամեն ինչ գեղեցիկ է, վերանորոգված, կահավորված եւ տեխնիկան էլի բոլոր սենյակներում կա։ Երկրորդ ննջասենյակը էլի ֆրանսիական պատշգամբով, էլի շատ էսթետիկ վերանորոգված ու կահավորված, բարձր առաստաղներով։ Տան ընդհանուր մակերեսը 88 քառակուսի է, սա երկրորդ սանհանգույցն է։ Նաև շեշտեմ մի հատ շատ կարևոր բան, որ շենքը ունի ջրի բակեր, այսինքն թաղամասում ջուր չունենալու դեպքում ձեր շենքը ունենալու է ջուր, եւ հիշեցնեմ գինը, որ արժեր 275 հազար դոլար, իսկ գնելու դեպքում միջնորդավճար չեք վճարելու։